Արդեն համարյա ծեր է։ Հա։ Եվրո է ատարել, բարև։ Անցել են դրել, անցել։ Համարյա Աղդան չեն հասնում, մենք կողմից բաղ։ 7 կիլոմետր ա մնացել որ հասնենք։ Արդեն այդ բանը շատ սիրուն ճամփա է։ Գիտեմ, գիտեմ։ Էս կտրոնը վատն է, էս կտրոնը գալիս է։ Աս նոր հետ էինք խոսում, նոր հետ էինք խոսում, էս պրծնենք, այդ բանն է, Ես քննարկում հետ է, էս պրծնենք չինչինը, մեկ էլ դեպի ներքև ու վсё, ձեր ճամփեկից պրծնում է։ Մենակ է, վсё, ուրիշ բան չի։ Ուրիշ բանն էլ պետք է արդեն գնալ գալը շատանա, դրա հետ կամաց կամաց պետք է հնարավորություն, ոնց որ նախորդ Ինչքան հնար կա, դե հետ, ինչքան հնար կա։ Այս բաղերի հարցը պետք է լուծենք։ Էս այդ ծրագիրը, որ բանում անում ենք, բանում, Բերքաբերում ու Խաշթառակում, բերելու ենք, ձեզ էլ առաջարկենք։ Ինչ պետք է անենք։ Դե գիտեք ինչ ենք անում, այնտեղ գալիս են մասնագետները, հողերը նայում, հողերը նայում են, թե տեղ ինչը ամենաառատ բերքը կտա։ Չէ, ստի գործը անասնապահությունն է, տան Չէ, անասնապահության համար է ծրագրի կա։ Հիմա այնտեղ որ անում ենք, սկզբից ժողովուրդը չէր ուզում, բայց հիմա ընդհակառակը հերթ են կանգնում, որ գնում են, բան են անում, այգին լրիվ մաքրում են, տնկիները սերտիֆիկացված տալիս են, կաթիլային ոռոգումը քաշում են, ու որ մի տեղ մի բանը շատ կլինի, առնողներն են, գործանողներն են, կիմանան, որ ասենք ստեղ տանձու խնձոր է, ուզում են տանձու խնձորի գործ անեն, ոնց որ բանը, ոնց է Չինարիում, ոնց է գալիս են կանգնում ֆուրով, թուզը տանում են, ստեղ էլ, այնտեղ էլ, այնտեղ նուռ, հոներ ու ինչ, մոշ, Հոնն ա, բանն ա, Նուռ։ Նուռ ա։ Ասենք, ով որ նուռ ա ուզում, գիտի, որ էս ինչ գյուղում նուռը շատ կա։ Կգան, կկանգնեցնեն, կվճարեն, կտանեն։ Անասնապահության համար էլ ծրագրեր, այո, ճիշտ է։ Արոտավայրեր ունեք նորմալ։ Ես այդ Ֆերմեր ունենք այդ քանդում։ նպաստները քանի լին, Այդ ֆերմեր պակասելու է։ Ավել է որ քանդում ա, պետք է քանդենք նորը սա։ Ֆերմերի։ Հա դե գոնե նորը Նորը սա, բաց ծրագրեր ենք անում, ծրագրեր ենք անում այդքան 70%-ը փողի հետ ենք տալիս, ասում ենք սարքեք 70%։ 50 հեկտար անում ենք արոտավայր ու խոթա։ Ֆերմեր քանդվեն, այլ ոչ մեկս չենք տալիս։ Դե բայ դա է։ Դե պիտի մինը Բաց ծրագրեր ունենք, որից դուք էլ խաբար չեք։ Ոչ հետաքրքրվում ենք, ոչ մենք ենք ասում, ոչ դուք եք։ Բարել լիան օրը չենք մեկը ասում։ Լոդրը սովորել է 2,5 հեկտարի այն անգամ որ Այ խոսում էի, գիտեք, չէ՞։ Ճիշտ, ճիշտ է, սա ասում եմ։ Դու ես շատ եմ լսում ձեր ամեն մի ելույթ։ Վերջապես վերջապես կարացիր ասես, որ ժողովուրդին սովորցրել են չաշխատել։ Նա այն որ ասում են աղքատ ենք դարձրել ու մինչև դեռ չեն աղքատ են։ Ահա, վերջապես մի մարդ կա ինձ հասկանում։ Քեզ եմ ման գալիս։ Սա որ իմ գործը է, իմ քո ասածները մեր ժողովրդի մեջ տարածում։ Շնորհակալ եմ, շատ բարձր։ Բայց մեկը մեր ժողովուրդը մի քիչ լոդր սովորել է, լոդր Մենք ենք սովորել։ մեղավոր, մենք ենք մեղավոր։ Այդ Պետք է նոր խոսանք։ չի, էլի ես արդեն 30 տարի։ Հապա մենք ենք մեղավոր, պետք է Այո, ուրեմն արեք մեղավոր չեք։ Հա, այդ ենք ուզում։ Արև Հտման, հտման, ինչով եմ ասում, հորս տնից եմ բերել, իմ հետն է քեզ նման մարդ ա։ Մի դες առաջինը։ Քո ընտանիքի նման ընտանիքից դուրս եկա։ Ամսի 20-ից հետո անընդհատ ստուգում եմ տենամ այդ հետ վճարը երբ հազար։ Ավտոքերի ակտերն ա շատ, դե չէ, ԹԴՄ-երը լավ։ Հա, պաստան ոնց է։ Հա։ Այդ մեկը չէ, Այ մեկը չեմ։ եղբայր, ես դու իսկապես քեզ եմ ման Քեզ գալիս։ Քեզ տալի։ Ես մի բան ասեմ։ Քեզանի ես մի բան մենք կանգոհ եմ, եկել եմ անձամբ դիմում տվել կառավարությունը։ Մեր գազերը 7 տարի էր տրասան կար, այս գիծը կար։ Գյուղում մի հատ տոչկա չկար։ Անցած տարվանի հունիսի 22-ին դիմումը տվել է ու համարյա ամենօրյա կռիվ քաղաքապետարանից ինձ ասում են, ես ինչ ես մեր գլխին դնամ։ Գազերը ես արդեն երկրորդ տարին ա քաշած արխեի։ Երրորդ ձեր սեղմում։ Ես անձամբ, Ես ինչ հաջողություն, ես ինչ հաջող հանդիպում էր։ Շնորհակալ եմ։ Իսկականից գնացել եմ։ Շնորհակալ եմ։ Հա, բայց տենց որ դու Հա, էլ բա կասեմ, որ մեր թաղը նստեիր, քաշած, բան չէ՞ նրա։ չաներ, մինչև մի առաջ չէ։ Դու էլ գնացել ես, Այո, բզել ես, այո։ բզել ես, բզել ես։ Չէր լելու, ես հավատում եմ, որ Ասում եմ, մինչև որովհետև 3-4 անգամ էլ թեժ գծին զանգել եմ, բան, Բա գործը դեպից որ չգնաց։ Իջևան, դե գնացել եմ։ Հազիվ տեղ եմ հասցրել։ Ջոն ջան, տենց հա, պտի հետևից, գործիդ հետևից պտի գնաս, չգնացի։ Եղբայր, հազիվ տեղ հասցրի։ Բայց քաղաքապետարանը մեր խռով է էլի ինձանի հիմի։ Ճարտարապետը բանը որոշում։ Ոնց խռով ա, տենց է կպարիշի։ Են վաղ այ մարդ։ Ասում է, «Էս ինչ օ ինտերի։ Այ տղա, ինչ օ ինտերի, թե պրոյեկտը չկա, հիմնարկն ա քայքայվել, ես հենա, վերջապես ապրես, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, գնացինք ժողովուրդ։